Gender party ընդունելի թե մերժելի։ Միանշանակ պատասխանել է դժվար է, բայց ակնհայտ է, որ գենդեր փարթիները նորաձև երևույթ են և արևմտյան ազդեցության արդյունք։ Իսկ մեր հասարակության մի զգալի հատված ցուցամոլ է, սիրում է զանազան շոուներ և չի ցանկանում ետ մնալ նորաձևությունից։ Ամեն մեկը ցանկանում է իր մտքի թռիչքն ու ուժը ցույց տալ, որի ակնհայտ վկայությունը Շաքիի ջրվեժի դեպքն է։ Եկեք մեկ այլ տեսանկյունից նայենք այս երևույթին։ Պատկերացրեք, որ երեխայի սեռը հայտնի է, դուք ձեր գենդեր փարթիով ցնցել եք համացանցը, հավաքել եք բազում դիտումներ, բայց ինչ որ պատճառով երեխան չի ծնվել, կամ ծնվել է արատով, կամ բժիշկները սխալ են ասել սեռը։ Իսկ գուցե ճիշտ էին մեր նախնիները, որոնք խնջույքը կազմակերպում էին երեխայի ծնվելուց հետո։ Մտածեք այս մասին։